Հայաստանն այս տարի չի մասնակցի Ղազախստանում ՀԱՊԿ շրջանակներում անցկացվելիք զորավարժություններին պայմանավորված հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակով, այս մասին ինֆոկոմի հարցմանի պատասխան հայտնել են պաշտպանության նախարարությունից։ Հաշվի առնելով ադրբեջանի կողմից իրականացված ագրեսիայի արդյունքում հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակը, պաշտպանության նախարարությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի առջև դրված խնդիրներից ելնելով որոշում է կայացրել ձեռնպահ մնալ Ղազախստանի հարաբերությունում ՀԱՊԿ շրջանակներում անցկացվելիք զորավարժություններին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների մասնակցությունից։ Միացյալ Թագավորության կառավարությունն այդ թվում Վիեննայում ԵԱԿ-ում մեր միջնորդության ժամանակ հստակ հասկացրել է, որ զինված ուժերը պետք է հետ քաշվեն այն դիրքերը, որտեղ նրանք գտնվում էին, մինչև ռազմական գործողությունները սկսվելը։ Հակամարտությունը լուծելու միակ ճանապարհը դիվանագիտությունն է, նշված է Ադրբեջանի վերջին ագրեսիայի վերաբերյալ լուրերի հարցմանի պատասխան Հայաստանի Հանրապետության ու Մեծ Բրիտանիայի դեսպանատան հաղորդագրության մեջ։ Մենք միշտ դատապարտել ենք քաղաքացիական տարածքների թիրախավորումը բոլոր հակամարտությունների ժամանակ, մեր մտքերը վերջին բռնությունների հետևանքով զովածների կամ վիրավորների ընտանիքների հետ են։ Բելարուսի արտաքին գործերի նախարար Վլադիմիր Մակեյն ասել է, որ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի նախագահ Նենսի Փելոսի այցը Հայաստան ոչ թե կարգավորման, այլ տարածաշրջանում հակամարտության սրման է հանգեցնում։ Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար Զորաբ Մնացականյանն իր Twitter-յան միկրոբլոգում գրառում է արել մեկնաբանելով Մակեյի հայտարարությունը։ Բելարուսի արտգործնախարարը կարծես կարիք ունի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի Հայաստան այցի առնչությամբ։ Պատ և անտեղի Հայաստանը բազմաթիվ կասկածներ ունի Բելարուսի նկատմամբ Ադրբեջանի հետ հաճախի վնասմեջ չափազանց ջեր վերաբերմունքի մասին գրել է Մնացականյանը։ Հայաստանի դեմ 2022 թվականի սեպտեմբերի 13-ից 15-ին Ադրբեջանի սանձազերծած պատերազմի ընթացքում ադրբեջանական զինված ծառայողները բացի ֆիզիկական տառապանքներից նաև հոգեկան տառապանքներ են պատճառել Հայաստանի Հանրապետության սպանված զինծառայողների ընտանիքներին։ Այս մասին ասված է Թաթոյան հիմնադրամի տարածած հաղորդագրության մեջ։ Իրավունքի արդարության կենտրոն Թաթոյան հիմնադրամը ձեռք է բերել ապացույցներ, որ ադրբեջանական զինծառայողները սպանել են Հայաստանի Հանրապետության զինծառայողի տեսանկարելու լուսանկարել են նրան սպանված վիճակում, ապա WhatsApp-ի միջոցով ուղարկել են նրա կնոջը, հետո տեսանյութը եւ լուսանկարը հրապարակել նաև WhatsApp-ի ստորի բաժնում։ Նրանց ուղարկված տեսանյութում նաև Հայաստանի Հանրապետության այլ զինծառայողներն, ովքեր զոհվել են խմբով։ Ապացույցները պատշաճ կամերագրվեն, կուղարկվեն նաև միջազգային գործընկերներին, այս հանցանքների համար մեղավորները պետք է պատժվեն, ասված է հայտարարության մեջ։ Վրաստանի մաքսային անցակետերն անցել են աշխատանքի հատուկ ռեժիմի, ավելացել է մաքսային սպաների թվաքանակն, այդ մասին տեղեկացնում է երկրի ֆինանսական նախարարության եկամուտների ծառայությունը։ Ավելացվող տրանսպորտային ապրանքահոսքի պայմաններում ընդհանուր առմամբ տարածաշրջանում բոլոր մաքսային անցակետերն անցել են աշխատանքի հատուկ ռեժիմի, ասված է հայտարարության մեջ։ Իսկ այնտեղ նշվել է, որ Վրաստանի անցակետերում 24-ժամյա ռեժիմով մաքսային հսկողության ընթացակարգերի անխոչնդոտ իրականացման նպատակներով ավելացել է մաքսային սպաների թվաքանակը։ Հայաստանի ազգային ավագականը ժամանել է Դուբլին, հայտնում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի մամուլի ծառայությունը։ Մեր ընտրանի սեպտեմբերի 27-ին Ավիվա ստադիոնում կմրցի Իռլանդիայի ընտրանու հետ, այս խաղով Հայաստանի ավագականը կավարտի ելույթներն ազգային լիգայի 2023 թվականի խաղարկությունում։ 5-րդ տուրից հետո խմբի առաջատարը Շոտլանդիան է 12 միավորով, Ուկրաինան 10 միավորով, 2-րդ տեղում է Իռլանդիան ունի 4 միավոր, և 3-րդ տեղում է, իսկ Հայաստանի ավագականը 3 միավորով զբաղեցնում է խմբում վերջին տեղը։